Հարև, այսօր մի խոսենք բնդուկի մասին, եւ բնդուկը բզդիկ բարոնն է, եւ ինչպես ինքը օրը ինչպես կանցնի է, եւ ինչ կնենք միասին ամբողջ օրվա ընթացքում։ Ուրեմն բնդուկը 7 ամսեգան է, դղայ է ուրեմն ինքը, եւ իհարկե ամեն բեբեկներուն պես ինքը շատ աշխուժ է, եւ շատ գսիրե ցատկել, խաղալ, վազել եւ գրձել։ Անոր համար ինքը շատ-շատ խաղալիքներ ունի։ Ուրեմն բնդուկը իմ անգորինի վրա կգնանա, քանի որ ես եմ իր դերը, հավերք որ ինքը իր անգորին ունի, եկեք երթանք ներս, նա ինք բնդուկին անգորին, բնդուկ եկու, եկու բնդուկ, եկու, իմը գրեց, հատ է, եկու հետ է, իմ անգորինը։ Ուրեմն, ասի բնդուկին անգորինն է, Բնդուկին անգորինն է, իհարկե ունի ինքը ծածկոց, վրան շունիկի տատիկներ կան, եւ իր վրան ծածկելու համար բարձալ ունի, բայց ինքը գսիր է իմ անգորինիս վրա քնանալ, եւ չեմ գիտեն ինչու շատ գսիր է հորիզոնական քնանալ, այսինքն իմ ոտքերս դուրս կգնան, որովհետեւ ինքը հանգիստ կանա։ Ուրեմն արդուները գարտնամ ես ինքը գուկայով գարտնցնեմ ինձի, որովհետեւ պետք է ջաշուդ է։ Ուրեմն իր ջաշը օրական բնդուկի 2 անգամ ջաշկուն է։ Բնդուկուր ես։ Եգուր ջաշը ծույց տակ։ Եգուր բնդուկ։ Եգ։ Ուրեմն բնդուկը 4 ջաշկուն է, աս ջաշերը հադուկ պատրաստված են շուներուն համար, գադուներն ունին աս ջաշերեն, եւ բոլոր սնունդը կստանա ինքը ասոր մեջ են։ Հիմա ես 2 տեսակի ջաշը գխառնեմ, շատ չոր են ասում եւ շատ զորավոր հոդ ունին, երբեք չեմ համտեսած, չեմ գիտեր ինչ է համը իրենց, բայց միսով պատրաստված են, ասոր մեջը հավու միս կա եւ դարբեր ուրեմն սննդարար ուրիշ բաներ, ուրեմն իր ջաշի բնակը աս մեկն է։ Ուրեմն նայեցեք ինչու ասմենք, որովհետև բնդուկը շատ արագ կուտ է, աս բնակը հադուկ պատրաստված է անշունիկներուն համար, որ շատ արագ կուտեն, որովհետև քիչ մը խաղան, ուրեմն երբ որ իր ջաշը գտնենք ուրեմն աս բնակի մեջ, ինքը ուրեմն պետք է լեզույովը մտնե գամաց-կամաց եւ մեջեն ուտե, ուրեմն փոխանակ 2 վարգյան են վերջացնե բնակը, կոնե 5-6 վարգյան մը գսպաղի ասորը, հիմա կգարձեցոտ, որ ճաշ պիտու դե ինքը գսպասի, որ ըն բնդուկ հիմա ճաշի դիչ ժամը չէ, քիշերն է եղավ, եղավ բնդուկ, ուրեմն, եվ իհարգե չուր խմե ինքը, ուրեմն իր չուրի բնակը հիմա չուտան, հոսե, ուրեմն ներծուցած եմ, որովհետև ճուրը ինքը գխմի, հիմա մի դիխմի ճուր գցեմ, ջաշին հետ գցնեմ, որովհետև շատ ճուր չի խմի, եւ գիտեք ինչու աս բնակը տրած եմ բարձր, որովհետև ճուրը ասանք բնակի մեջ գխմեր, եւ ինքը որոշեց, որ պիտի միշտ թափե ճուրը, բնակը պիտի առնե եւ պիտի դան մեջ, ուրեմն անոր համար իրեն աբագի է ձաներ բնակ տրի եւ բարձր, որ չկարենա դարձնել այդպես։ Չէ բնդուկ, բնդուկը գսիր է, ուրեմն արդուները վարակույրը գտանան եւ հոստեղեն գտի դե վարը, անսոք դարձողները շատ մարդ չանցնի, բայց շատ հետաքրքրված գլա ինքը, բնդուկ եկուրնա իր վարը, ով գա, ով գա վարը, նեգր գա ձամոտ, նեգա քիտը գահանե ուրեմն հոստեղեն եւ գտի դե վարը, ով գա վարը բնդուկ, մեկը չի գա։ Ուրեմն երբ որ եղանակը լավ է, ես իմ սուրճը սոս կխմեմ, բնդուկը գնստի հոս դիվանին վրա հետս, եւ ես անոր սատորին վրա գնստիմ, եւ մեր արդվա խաղաղ ժամանակը դանցնենք, մինչեւ որ բնդուկը որոշե, որ ինքը պիտի խաղա։ Ուրեմն ինքը իր նախաճաշեն յետք, իհարկե մենք կերտանք դուրս, դուրս կերտանք, հիմա ջաշիկ չի գա բնդուկ, քիչ մը վերջ, երկու բարանը ծույց տանք, եկ ինչպես կգաբենք բնդուկին դիսը, ուրեմն բնդուկին բարանն է ասի, կգաբեմ հիմա ես վիզը չեմ տրած վզգաբը, եւ բարանին վրա ունիմ 2 հատ բայսակ,
աս մեկ վարշագին մեջը գան դոբրագներ, որբեսի եթե որ ինքը աղդոտ է, ես հավաքեմ աս դոբրագներով, եւ եթե փողոցը աղբաման գտնեմ, հոն գտապեմ աղբամանի մեջ, գամար հետս դու մտերեմ։ Իսկ աս մյուսին մեջը նալ գան չորջաշ, որբեսի եթե որ հրահանգ տամ իրեն, ասեմ Եգուրկովս, եւ հետո պետք է քնահադեմ իր խոսք, քանի որ ինքը խոսք մտիկ կնե, եւ դամ իրեն բզդիկ ջաշմը։ Երբ որ գերտանք հանդարտ դեղմը, ուր օտոներ չի գան, գկագեմ ես ասի, եւ ինքը ազատ կրնա վազուզե։ Բայց արդուները, երբ որ գիտենք, որ ինքը պետք է իր կորձերը ընե, թաղերուն մեջ, քանի որ միշտ օթոգա, չենք կրնա բարանը հանել, ուրեմն ինքը միշտ իր բարանով գկալե։ Հետո ուրեմն, երբ որ գվերաթարնանք դուն, բնդուկը հոսունի շատ խաղալիկներ։ Okay? Աս բոլորը բնդուկի խաղալիկներն են, ուրեմն ունի ֆրիզբի, ունի բարձեր, շատ կսիրե, երբ որ եկավ։ Բնդուկ ասի որով ոսկորիկնի։ Իհարկե աս ոսկորը մեկ հատ բարան մնա ուներ աս կողմեն, ասորվես, բայց ինքը բրծուց արդեն, այո, այ բնդուկ, հա։ Ուրեմն ունի բարաններ, շատ-շատ գսիրե աս պյուսկուլներով, ձոպկերովը խաղալ բարաններուն, ժամերով գնստի եւ թերցաններ ունետ գխաղա, քանի որ մեր հողատապները գուդեր, իրեն հողատապմը արի, որ մեկ օրեն պրծուց նորեն, կնտագը ունի, կնտագը, որ նորեն գրծած է, չէ բնդու, ուրիշ կնտագմը, ուրիշ բարանմը, ուրիշ կնտակը, աս կնտակը շատ չի սիրեց զանգեն երևի նեղությունը սկավոր, եւ իհարկե արարգաներ, որ իրեն չեն պատկանիր, օրինակ ասի իմ հակուսներս նեգուն կոդիներ, եւ բնդուկը որոշեց, որ իր խաղալիքը դիտի ենա, եւ շատ կսիրա, այսօր արդու օրինակ աս բարանը բերավ ինձի, որ ինքը խաղա, այո բնդուկ, այո, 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 լոսեն ենք անդակնակ, ի՞նչ կնենք, ի՞նչ կնենք, քանի որ ինքը ցակուկ է, ասենք 7 ամսեգան է, անոր համար շատ աշխուժ է։ Հավանաբար մեկ տարի հետո ասկան աշխուժ չլա, ավելի հանդարտի, բայց շատ լավ նշան է, այսինքն ինքը շատ ուրախ շունիկ է, բոլորին հետ կսիրե խաղալ, ուրեմն խաղալեն իդք, նաև ինքը գսանդրի, ուրեմն ասի իր սանդրն են, այսինքն ինչպես շատ նեղ է, մեդաղ է, որ իր մազերը, ուրեմն, եթե թույլցած մազեր կան, ինքը սանրվի լալ շատ կսիր է, հիմա ցույց կտամ, ինչպես մազերը գհավաքվին, հագարակոր այսօր արդու սանրված է ինքը, նայեցեք, գհավաքվի, օրական գսանրվի, ասանք կամ մեկ օրայո մեկ օր ոչ, լոքնալեն առաջ գսանրենք այսպես, որպեսի հետո լավ մակրվի ինքը, ինքը կսիր է շատ սանրվի։ Ուրեմն դուգին նաև եղունքները ես կգդրեմ, հոսե, ասի եղունք կդրելիքն է բնդուգին, մականի որ ինքը օրական թուրս կել է, իր եղունքները գմաշին արդեն, բայց պտամադը, դա ինք ետը բիդի գարենանք ծույցար, բնդուկ եգրոս, ինքը նույնիս եղունք կդրելիքը գսիր է, շատ ուրեմն, պտամադը նայեցեք ուր է եղունքը, հոսե, ուրեմն աս մեկ եղունքը կեդին չի կսվիր, ուրեմն գերգնա հաջախ, եվ մենք անիգագը գդրենք, ասար եղունք կդրելի կտ բնդուկ, ուրիշ ինձ ծույց տանք, ուրեմն բնդուկը նաև ունի անցրևանոց, որ եթե տուրսը անցրև գուկա, գրնա հակվի ինքը, բայց ինքը չի սիրեց ասի, եվ երբեք չհակվեցանք, վնաս չունի, շունիկ է վերջի վերջո, ինքը չի մսիր, որովհետև իր մազերը կբաշտպանեն իրեն, ծմերը ծուրդեն, ամարը նալ դակեն կբաշտպանեն, ուրեմն աս մեկը շատ կարևոր չէ աս շունիկին համար, մեծ շունիկ է։ Նաև բնդուկը ունի ինքնաշարժի համար սիտբելտ, ուրեմն գտնենք, քանի որ մենք շատ օտոյով նաև բդույտի գերտանք, որպեսի ինքը սկուշ ելանք, եթե արգացմը ունենանք օտոյով, որպեսի ինքը չվնասվի,
իր բարանին գանցնենք ասի եւ ասմե գնալ ինքնաշարժին ուրեմն աբահովության բանի գոջագի մեջը գտնենք որովհետեւ ինքը աբահովնա Բնդուղը նաեւ ունի ագրայի վրցին ագրայի թեր եւ վրցին ասի բնդուղին ագրայի թերն է հադուկ շունիկներու համար որ ինքը գուդե իհարկե որպես բնդուկ գուդես անուշնա հագարակ որ շպիշկը գսե որ պետք չի գա որովհետև ինքը չորջաշ գուդե եւ առողջ է ու դեդիկը ուրեմն պետք չէ որ ագրաները բջանան բայց մենք ունի ուրեմն ուրեմն ասիկ արդու երբ որ արտնա բնդուկը ժամը 7-ին արտնա ուրեմն 7-ին նախաճաշ կնե եւ քիշերնալ ժամը 6-ին ընտրիկ կնե ամբողջ օրը գեսորին ուրեմն իրեն կամ ոսկոր մը գուդամ կամ ուրիշ գրգնեպ մը բիսկուիմը եւ ինքը գուրախանա կիդե անամպեր գսպասե հիմա երտանք խոհանոց եւ բնդուկին ինչ տանք բնդուկին ինչ ու դե բնդուկը երտանք խոհանոց հա դե եգո բնդուկ Ó, mamá, não te mamãe já acho que pode dar se. Assim, bandugin gorro, né? Pois banduga a hakin, o lemon, o nivo escolhi de sagmer. Մեծ ոսկոր, բզիկ ոսկոր, ուրիշ հավով ուտելիքներ, ոս ուրեմն ասի, երբ որ ինքը ես հրահանգ կգուտա, նստիր բնդուկ, նստիր, նստիր բնդուկ, նստիր բնդուկ, աբրիս, give me five, give me five. Ներսի ոգիս, աբրիս ոգիս, ադեր. Ուրեմն ասի, սուշի է. No. Duck sushi. Party miso badrastvats. Հիմա, բայց դամ իրեն նաև ոս ունի ուրիշ ոսկորներ, նստիր բնդուկ, ամբիսոքս։ Եվ հիմա նա այսպես ինչ բինում է։ Բիդի դամ նստիր բնդուկ, նստիր բնդուկ, նստիր բնդուկ, ամբիս։ Ուրեմն հիմա դերտա ներս անգորնի վրա իր դերում։ Շատ դիսիր է ասանգողին իմ ռանստիր։ Հա գերոքիս։ Գերանուշի կսկել։ Եվ շատ գվախնա ինքը որ հանգարց երբ ցերքեն չառնեմ անիգա։ Գբահե։ Գսիր է գրձել։ Հիմա գխաղա քիչմը։ Ասոր հետ, հետոյալ գլապե։ Ուրեմն Բնդուկի տատիկները, ուրեմն բնդուկի գուրցքին վրա ջերմակ մազգա, հոս, որովհետև ինքը խառնուրդ է, իր մաման golden retriever է եւ բաբանալ սև լաբրադոր է, անհրաման ինքը սևուկ է, բայց հոս տատիկներուն դագը ջերմակ մազեր ունի եւ գուրցքին ջերմակ մազեր ունի։ Նայեցեք ինչպես են տատիկները, ուրեմն հոս ունի մեկ հատ մեծ փափուկ ապը։ Եվ 4 հատ մադիկ 4 հատ եղունկ ունի հոս 5-րդն էլ հոս է քիչ առաջ որ ցույց տվինք փտամադա այսպես մեր փտամադը ուրեմն բնդուկը ամիսը մեկ անգամ գլոկնա որովհետև նախ ինքը շատ չաղ դոդիր որովհետև ոտքերը բարձր են այսինքն մարմինը քերին չի կսվի նույնիսկ որ օրական թուրս կել ենք չաղ դոդիր իհարկե օրական երբ որ գվերատարնանք գսրպենք տատիկները, թունչը, ամեն ինչը, որովհետեւ մաքուր մնա դա մեջ, որև անողիններ ու մրագը բարձրանա, նստարաններ ու մրագը նստի։ Բայց ամիս անգամ գլոկնա, լոկնալ գսիր է շատ, բայց հարցան է, որ ինքը մեծ շուն է, եւ երբ որ ինքը լոկնա, նշանակե որ ես ագե լոկնամ իր հետ միասին։ Եվ բայց մեկ բան չի սիրեր, չի սիրեր չորցվիլ։ Ուրեմն բնդուկը գսիր է լոկնալ, հետո ես չեմ գրնալ իրեն բլո դրայերով չսեշուարով չորցնել, որովհետև գվախնա շատ ցայնեն։ Ուրեմն, ամա, շապապը դելավ։
Ուրեմն հոս ասանգողնի վրա անցերոցներ գտնեմ եւ ինքը ինձ ինքը գճորցնի։ Գուկա անցերոցներուն վրա քիտը պերանը գսրպե եւ գխավա եւ այդպես։ Ուրեմն բնդուկը արդու գերտա քալելու մոտ պետք է գեշը արդու քալե եւ նաեւ իրիգունները ընտրիկեն վերջ։ Եթե եղանակը լավ լա օդը, օդոյով գերտանք քիչը քիչը հերու դերմը դունեն, որ ձովը մոդը, որ ավելի հանկիստ երգա, եւ բնդուկը հոն ընկերներ ունի, գհանտիվի իր ընկերներուն, անոնց հետ գխաղա, եւ անիկա շունիկներուն համար շատ օգտակար է, երբ որ ուրիշ շուներու հետ գխաղան, շատ-շատ օգտակար է։ Իհարկե ինքը շատ ցակուկ է, քանի որ մեկ երկու անգամ եղած է, որ շատ մեծ շուներ է գվախնա, երբ որ շատ խիստ էս կունին այդ շուները, գվախնա ինքը, բայց ընդհանրապես բոլոր ինքը եւ բոլոր մարդոց եւ բոլոր շունիկներուն ինքը ոչի գշարժելով գմոդենա, ուրեմն շունիկները հիմա սպաղած է, այո, ինքը իր ոչիկով շատ հիացած է, բնդուկ ասի որ ոչիկն է, բնդուկ, հե, բնդուկ ասի որ ոչիկն է, ու դես ոչիկը գխած է ինքը, ոչիկին է գխավա երկար ժամանակ, եւ միշտ գշարժ է, ոչիկը գնշանակե որ ուրախ է ինքը, շուները ուրախության նշան են, երբ որ ոչիկը գշարժեն եւ երբ որ ականջները հանգիստ են, եթե ականջները ասենք յեդև դանի, նշանակե որ գվախտա որ դամ վդանք մգսկա, կամ աբահով չսկա ինքը, անոր համար այդպես կնե, բայց հիմա բնդուկը իր դան մեջ է, իր դան մեջ ուրեմն ինքը շատ հանգիստ կսկա, բացի երբ որ մեկ-մեկ թուրսեն ցայներ գելեն, օրինակ թրացիները շատ զորավոր թուրը գկոցեն կամ վարեն իքնաշարժ ու ցայն գանե, գհաճի մեկ հատ, երկու հատ ական, դիտե որ ինքը աբահով է։ Ուրիշ ինչ ասենք բնդուկին մասին։ Բնդուկը ուրեմն այսօր, քանի որ արդու կնաց բդուիդի եւ անցեվոտ եղանակի գազեն իրիգունը մի դիչ չերտա բդուիդի այսօր։ Ահա, բնդուկին ցայնն ասեցի։ Անուշ է լավնդուկ։ Ինչ պետք չէ ուտել։ Ուրեմն շուները ընդառաջ մի քանի բան կա, որ իրենց համար ոչ թե առանցիկ կան, այլ շատ թունավոր են։ Առաջին բանը, որ երբեք շուներուն պետք չէ դա անալ շոկոլան է։ Շոկոլա եւ քաղցը բաներ շուները պետք չէ ուտեն, որովհետեւ իրենց մարմինը մեր մարմինին մեծ ինսուլին չարդարել, նախ չեն գնալ մարսել եւ երկրորդ շաքարախտ ունենան եւ իրենց կով ընդհանրապես առաջին բանը որ գվնասվի իրենց աճուկներն են, այսինքն գգույրնան շուները, եթե շատ շոկոլա ուտեն։ Նաեւ շուները երբեք պետք չէ ուտեն սոխ եւ սխտոր։ Սոխ եւ սխտորը ունավոր են շուներում, եւ պետք չէ ուտեն, ահա։ Բնդուկ վերջացավ, մեկ հատ երար։ Մեկ հատ պիտի ուտես, չես կարող ավելի ուտել։ Այո, մեկ հատ։ Դի սпасես մինչև ընդրիքի ժամը ըլլա։ Չե բնդուկ, եգուրս։ Եգուրկովս, ասի բնդուկին ворթնե։ Հա, եւ մենք ասեմ, շուները սուր ցայներ չեն սիրել։ Ուրեմն հիմա ինչ կսեք որ բնդուկ։ Ինչ կսեք որ չեմ գիտեմ ինչ կսեմ ընդուկը, բայց գարձեմ սերիկներ ունի ինգը կանկադի գոլ հիմա, գիտեմ որ ուտելիք ուզեն, ուրեմն շունիկները գադուներու բես չեն, ինչ կան ճաշտակ անգան նա գուդեն, անոր համար շատ սկուշ պետք է լանք, եթե չեն ուզեր մեր շունիկը կերնա և հիվանտը լա, բետք չէ ծկենք մեջ տեղ ուտելիք, որպեսի իրենք հետո ամանքիստ կնան, ուրեմն ինչ վիդիս է, ուրեմն ասինք շոկոլա պետք չէ ուտեն, սոխ սխտոր պետք չէ ուտեն, բնդուկը շատ ստեբրինգ սիրե, ամեն արդու նախաճաշեն հետո նաև բզդիկ գդորմը ստեբրինգ ուտե, խնձոր կսիրե, ծմերուկ կսիրե, ինչ կուտես ուրիշ, անցյալոր ուրեմն բան գերավ, ասպարագուս գերավ, միակ բանը որ չի գերավ բրոկոլին է, անգեպացի ինչ որ դվինք, նույնիսկ ազատկեղ, ազատ կերն նույնիսկ ուտե, չէ՞ բնդուկ, խաշված հավգիտ մեկ երկու անգամ գերած է, որ ցակուգ էր,
եւ իհարկե ինքը իրական մի սպնավ չէ գերած, որովհետեւ եթե իրական միսը սկսի ուտել, իր չորջաշը պիտի չուզե ուտել, իհարկե որևէ ավելի համով է երևի թե միսը, բայց անալ ագրաներուն համար եւ իր առողջության համար լավ չէ իրական միսը, որովհետեւ դեմը գուկա, որ ագրաները կսկսին փդիլ եւ բոլոր սնունդը, որ պետք ունի ինքը, չի լատնի այն միսի մեջ, բայց քանի որ իրենց չորջաշը լաբորատուարներում էջ պատրաստված է եւ հաշի վրա ձեն, որ ինչքան պետք ունի ինքը երգատ, վիտամիններ եւ այլն եւ այլն, այդ բոլորը գան մեջը եւ գստանա ինքը իր ամբողջական սնունդը իր չորջաշին մեջ են։